Գեղարվեստի պետական ակադեմիայում այս ու հետ կգործի երկու վերազինված ու նորոգված լաբորատորիա։ Խեցեգործության ու հագուստի մոդելավորման լաբորատորիաները կապահովեն ուսանողների պրակտիկ գիտելիքների ստացումը։ Հագուստի մոդելավորման ու խեցեգործության ամբիոնների վարիչ Հայկ Փայասիլյանը վստահ է, նոր տեխնիկայի օգնությամբ ուսանողները բուհն ավարտելով արդեն իսկ պահանջված մասնագետներ կդառնան։ Մենք ունենք նախկինում կիրառական լաբորատորիա, ներկայացի զինված չէր, բայց ունեինք նաև մոդելավորման լաբորատորիա, որոնք սարքավորումները Կարի Մեքյաններ բավականին հին էին, բայց այսօր եթե մարդ դուրս է գալիս մտնի համաշխարհային շուկա, նա պետք է տիրապետես ամեն ինչին, եւ այս նոր մեծ վերազինված լաբորատորիաները կտանան հնարավորությունները մեր ուսանողները համարձակ մտնեն շուկա եւ գործատուների հետ միասին կարողանան խոսել, համագործակցել